Գաղտնիք չէ, որ դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանեսյանը բավականին ակտիվ է սոցցանցի իր էջերում։ Նա ժամանակ առ ժամանակ հարց ու պատասխան է կազմակերպում հետևորդների հետ, պատասխանելով նրանց կողմից հնչող հարցերին։ Որոշ ժամանակ առաջ Նազենին հարց ու պատասխան էր կրկին կազմակերպել հետևորդներից հետ, որտեղ էլ հարցերը բազմազան են եղել։ Սակայն ինչպես միշտ դրանցում կար նաև Նազենիի անձնականին վերաբերող հարցեր։ Հետևորդներից մեկը հաղորդավարուհուց հետաքրքրվել է. «Ինչու՞ չեք ամուսնանում, դուք իդեալական մայր կլինեք»։ Ինչինի պատասխան նա գրել է. «Չեմ ուզում ամուսնանալ, տղամարդիկ վախկոտ են դարձել մի տեսակ. Ես վախի նկատմամբ բարկանում եմ»։ Հավելենք, որ վերջերս Նազենին հաստատել է, որ իր կողքին տղամարդ կա, պատասխանել է հետևորդներին, իրեն այդքան շատ տրվող հարցին ընկերունի, թե ոչ հաղորդավարուհին գրել էր. «Իմ անձնականում ամեն բան լավ է, շնորհակալ եմ. Ես երբեք չեմ հրապարակի իմ ընկերոջ լուսանկարը, տանել չի կարողանում»», գրել էր դերասանուհին։